Ինչպես ԱՄՆ-ի արտգործնախարար Ջոն Քերինը ասում, եթե գործողության չդիմենք, արդյոք դրանից չի խրախուսվի Իրանը միջուկային զենքարտադրելու ծրագրերը շարունակելով, արդյոք Հեզբուլլահը և Հյուսիսային Կորեան ուահաբեկչական այլ կազմակերպություններ և բռնակալ պետություններ չեն ծրագրի զանգվածային բնաջնջման զենքերի կիրառում, եթե հիմա չդիմենք գործողություններին։ Բրուքինգս հաստատության վերլուծաբան Մայքլ Օհենլոնի խոսքերով, կառավարելի մի քանի հրթիր, մեկ կամ երկու օր կարծես թե բավարար է զանգվածային բնաջնջման զենքերը վերացնելու համար, նաև ցույց տալու Իրանին և Հյուսիսային Կորեային, որոնք նույնպես ունեն նման զենք արտադրելու ծրագրեր, որ Օբամայի ասած կարմիր գիծը պահպանվում է նրանց համար։ Սիրիայի կառավարական ուժերը վերջին ժամանակներս հաղթանակներ էին տանում Իրանի և այս երկրի աջակցությունը վայելող Լիբանանի Հեզբուլլա շարժման օգնությամբ։ Այդ պատճառով մի շարք վերլուծաբաններ կարծում են, որ Սիրիայի դեմ հարձակումն Իրանին կստիպի ավելի արագացնել միջուկային զենք ձեռք բերելու աշխատանքները, իր փրկությունը միայն նման զենքի մեջ տեսնելու պատճառով, այսինքն այն կունենա հակառակ ազդեցություն Իրանի վրա։ Սիրիայի քիմիական զենքերը սպառնում են տարածաշրջանում ԱՄՆ-ի դաշնակիցներին, ասում է ԱՄՆ-ի արտգործնախարարը, մատնանշելով Իսրայելը, Հորդանանը, Թուրքիան ու Լիբանանը։ Սակայն վերլուծաբանները չեն կարծում, որ Ասադը կհամարձակվի երկրորդ ճակատ բացելով հարվածել Իսրայելին, երբ գիտի, թե ինչ հզոր ռազմական ուժ ունի վերջինս։ Այդ պատճառով Իսրայելին այսօր ավելի շատ սպառնում է ոչ թե Ասադը, այլ նրա դեմ գործող հիմնականում մասնատված ընդդիմադիր խմբերը, որոնք իշխանության գալու դեպքում մեծ դժվարություններ կունենան երկրի ռազմական կարողությունները, այդ թվում քիմիական զենքերը կառավարելու հարցում։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։